Վենետիկի հանձնաժողովը հրապարակել է իր նախնական կարծիքը սահմանադրական փոփոխությունների նախագծի հրապարակված գլուխների վերաբերյալ։ Եզրակացության մեջ հեղինակավոր հանձնաժողովը ողջունում է այն աշխատանքը, որ կատարել է սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, այնուամենայնիվ որոշ առաջարկներ է ներկայացնում սահմանադրության նախագծի հետագա բարելավման նպատակով։ Առաջարկների թվում է վերացնել երկրորդ փուլի անցկացման հնարավորությունը ամենաշատ քվեները ստացած երկու կուսակցությունների կամ դաշինքների միջև։ Դատական համակարգում հանձնաժողովը անթույլատրելի է համարում դատավորների և վճռաբեկ դատարանի նախագահների նշանակման և աշխատանքից հեռացման հարցում քաղաքական մարմնի միջամտությունը։ Վենետիկի հանձնաժողովը խրախուսում է Հայաստանի իշխանություններին շարունակել քննարկումները բոլոր քաղաքական ուժերի և քաղաքացիական հասարակության հետ, պարզաբանելու համար թյուրըմբռնումները և բարեփոխումների օգտին հնարավորինս լայն աջակցություն ապահովելու համար։ Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անդամ պատգամավոր Սամվել Նիկոյանին հարցրինք, ինչպես է գնահատում, որ թե մասնագիտական հանձնաժողովը, թե ընդդիմությունը համակարծիք են և քննադատությունն ու առաջարկները սահմանադրության նախագծի գրեթե նույն կետերին են վերաբերում։ Այո, եթե այդ մի հարցում համընկնում են նրանց տեսակետները, նորմալ է, դա նշանակում այդ հարցը պետք է շատ ավելի լուրջ քննարկել։ Քննարկում Վենետիկի հանձնաժողովի այդ եզրակացության քննարկումը դեռևս չի եղել, այդ առումով որևիցե մեկը, այդ թվում ես չեմ կարող ներկայացնել իշխանության տեսակետը։ Սահմանադրության փոփոխությունների նախագիծը պետական հեղաշրջման ծրագիր և իշխանությունների վերարտադրման փորձ անվանող Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վլադիմիր Կարապետյանն ասում է, լայն կոնսոլիդացիան, որը կարևորում է Վենետիկի հանձնաժողովը, գոյություն չունի։ Եթե իշխանությունները հավատարիմ մնան կամ լսեն, ինչ է ասում հանձնաժողովը, ապա հարակվին չպետք է անցկացվի։ Անդրադառնալով Վենետիկի հանձնաժողովի առաջարկությանը, թե մեջբերում եմ, ընտրական համակարգը չպետք է մանրամասնորեն ներկայացված լինի սահմանադրության մեջ, ամենաշատ քվեները ստացած երկու կուսակցությունների կամ դաշինքների միջև երկրորդ փուլի անցկացման հնարավորությունն էլ պետք է վերացվի, Վլադիմիր Կարապետյանն ասաց, իշխանությունները փորձում են խորամանկության գնալ, հրապարակելով ոչ միայն ընդդիմադիրների, այլև մասնագետների համար մերժելի դրույթներով նախագիծը, իշխանություններն այժմ կարող են սակարկության գնալ, սահմանադրական փոփոխությունների վերջնական տարբերակում հանել խորհրդարանական ընտրությունների երկրորդ փուլի մասին ձևակերպումները, դրանք հետագայում տեղավորելով ընտրական օրենսգրքում։ Ներկայացնեն դա որպես ինչ-որ փոխհամաձայնության նշան ստանալու համար մի շարք կուսակցությունների աջակցությունը, միևնույն ժամանակ հավաստիացնել թիմի անդամներին, հանրապետականներին, որ գիտեք, ընտրական օրենսգրքի ընդունման ժամանակ մենք այդ ամուրջը կնախատեսենք։ Կարծում եմ, հասարակությունը շատ աչալուրջ պետք է լինի, որպեսզի կարողանա այն կուսակցությունները, որոնք հիմա դեմ են հանդես գալիս, և մենք կարող ենք ասենք խորհրդարանում ներկայացված բոլոր կուսակցությունները, բացի մեկից, դեմ են հանդես գալիս, որ իրենք չփոխեն իրենց դիրքորոշումը և փոքր ինչ-որ սակարկումների իշխանության հետ չգնան։ Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովը դեռ աշխատում է Վենետիկից ստացված եզրակացության վրա, աշխատանքը շարունակվելու է նաև վաղը, մեկնաբանել առաջարկները կամ ասել, թե որոնք են ընդունվելու, որոնք ոչ, դեռ չեն կարող, ազատության հետ զրույցում ասաց հանձնաժողովի անդամ Գագիկ Խազինյանը։ Եթե հիշում եք, մենք ասել էինք, որ հրապարակում են նախնական տարբերակ և բաց են քննարկման համար ամեն մի ողջանույթ առաջարկ կարժանանա ուշադրության և հնարավոր են եկալինեն փոփոխություններ։